Անիվ հիմնադրեցիք, որտեղ 25 միլիոն այդպես օդ ցրվեց, չկա ոչ մի մեղադրյալ։ Տիգրան Ավինյանը հիմա պետք է ոչ թե նստած լիներ քաղաքապետի աթոռին եւ ասեր մարդը ներվայնացել է, դրա համար էլ հարվածել է կամ հայհոյել է, Տիգրան Ավինյանը պետք է հենց միայն Անիֆի գործով լիներ Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում կամ մեկ այլ քրեակատարողական հիմնարկում։ Ինչու դու չես բացահայտում ձեր թալանը։ Քանի տարի պետք կլինի հաջորդ իշխանությանը Նիկոլ Փաշինյան քո այս տարիների թալանը, չեմ ասում հատիկ առ հատիկ, բլոկով հետ բերելու համար։ Քանի տարի կպահանջվի հաջորդ իշխանությանը, դուք անցել եք արդեն զորամասերի վաճառքին, անցել եք պոլիգոնների վաճառքին, դուք ամեն ինչն եք դրել վաճառքի, ինչը չեք դրել վաճառքի, ամեն ինչ այս երկրում վաճառվում է։ Եվ հիմա մենք խոսում ենք, որ այս իշխանությունը